Օր երկրորդ քաղաքական գործիչներն ու իրավապաշտպանները շարունակում են հետևել իրադարձություններին։ Հավաքական գնահատականը մեկն է, ներքին հարցերը զինված լուծելն անթույլատրելի է, իրավապաշտպան Ավետիք Իշխանյանը անկեղծանում է։ Արդեն 2 օր է շոկ է ապրում, պերգական դեպքերը անսպասելի էին։ Անընդունելի է զենքով ներքին հարցեր լուծելը, բացարձակապես անընդունելի եւ անսպասելի, որ այդպիսի քայլի նրանք դիմեցին։ Քաղաքականությունն ու ուժի գործադրումն անհամատեղելի են, իրավապաշտպան Վարդան Հարությունյանը նույնպես կողմ է գաղափարական պայքարին։ Քաղաքական գործիչը չպետք է դիմի զենքի, դա միանշանակ է, ինձ համար գոնե միանշանակ է։ Արնահեղությունը առավել եւս դատապարտելի եւ միանշանակ անթույլատրելի է։ Անօրինական մեթոդներով օրենքի երկիր կառուցել հնարավոր չէ, զենք վայր դնելու օրենքի դաշտ վերադառնալու կոչ է անում падգամավոր Թևան Պողոսյանը։ Բանակցությունների միջոցով հասնենք նա, որ զենքը վայր դրվեն, բնականաբար հանձնվեն եւ կրեն բոլոր պատիժը այն անօրինական գործողությունների համար, որոնք եղել են, ինչպես կլինի դա գրավելը, մարդասպանությունը։ Երկում զինված հարձակման փոփոխություններ կատարելու փորձն անթույլատրելի է համարել նաև Հոյդա բյուրոյի Հայդատի ու քաղաքական հարցերի գրասենյակի պատասխանատու Տիրո Մանոյանը։ Նման միջոցները գուսակցության համար ընդունելի չեն, որպես անհրաժեշտ փոփոխությունները երկրում կատարվեն, իսկ արտաքին քաղաքականության տեսանկյունից սա միայն երկրի համար վատ ազդեցություն եւ հետևանք ունի եւ կշարունակի ունենալ, դակավին չգիտենք ինչպես կավարտվի, որ եթե ավելի ձանր զոհերի տիպով ավարտվի, դա առավելի վատ կլինի։ Ինչ լուծում է լինի, պետք է առաջնորդվել պետական շահի ու երկրի քաղաքական իմիջի տեսանկյունից, այս բանաձևով առաջ շարժվելու կոչ է անում ժառանգության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանը։ Իմ կոչը այս պահին բացառապես կարող է լինել հանդարտությունը, ստապ դատողությունը եւ պետության շահը առաջ տանելով քայլեր իրականացնելը։ Ակնհայտ է ինձ համար, որ որևէ բռնություն, ուժային լուծում այդ խնդիրների լուծմանը չի տանի։ Քաղաքական գործիչներն ու իրավապաշտպանները զոհված սպայի ընտանիքին փոխանցում են իրենց հավաքսությունները, իսկ զինված հարձակում իրականացնողներին հորդորում են վայր դնել զենքերը։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։